Յուրահատուկներ եկեք, ես էլ եմ եկել։ Գիտեք ինձ ինչն է ուրախացնում։ Այն փաստը, որ ինձ հատկապես կապում են առողջ և բնական սննդի հետ։ Դա ինձ միայն մոտիվացնում է։ Եվ դրա համար ես աշխատում եմ ձեզ համար բերել միայն տարբերվող և յուրահատուկ ուտեստներ։ Բայց նախ պետք է խնդրեմ, որ հետևես էջիս, տարածես այս հոլովակը, որպեսզի շարունակենք պատրաստել միասին։ Ողջույն բոլորին։ Չէ, ես իհարկե վեգան չեմ։ Ես լավ էլ մսակեր եմ։ Պարզապես իմ և ընտանիքի սննդակարգում փորձում եմ ներգրավել առողջ, համեղ և բազմատեսակ ուտեստներ։ Այդ իսկ պատճառով այսօր ես դրանցից մեկը որոշեցի ներկայացնել նաև ձեզ։ Շատ պարզ, շատ հեշտ, բայց շատ սննդարար մի աղցան եմ բերել ձեզ համար։ Դե եկեք ասեմ ինչպես ենք պատրաստում։ Երևի թե նկատեցիք, չէ՞, թե ինչքան կանաչ է մեր աղցանը։ Այո, այստեղ օգտագործում ենք բազմատեսակ կանաչիների փունջ, որն անպայման տակը գրված կլինի։ Բացի կանաչիներից օգտագործում ենք տարբեր տեսակի սերմեր, ընդեղէն և չորացրած լորամիրգ։ Վերջում աղցանը համեմում ենք ձիթայուղով, լայմի հյութով և կծու քաղցր չիլի սոուսով։ Պատկերացնում եք, չէ՞, արդեն ինչքան վիտամին կա այս աղցանի մեջ։ Դե պատրաստեք և վայելեք։ Իսկ շնորհակալությունը սրտիկի տեսքով։ Ես գնացի։